Այ, հայեր ջան, խնդրում եմ, այս վիդեոս տարածեք, ես հոգնել եմ։ Տեսնելով ոնց մեր ժողովուրդը բան չի հասկանում։ Մի հատ Քյամրան Ռազմավար կա, չէ՞։ Շատ եմ խնդրում, դրա վիդեոները մի նայեք։ Ինքը գցում է այդ վիդեոները հանում է մեր համար, հայերի, որ ընկճվածնի, ձեռ առնում, հաստատ ոչ մի ղազախի, ոչ մի ֆրանսիացու դա պետք չի։ Արվում է մեր համար։ Դուք նայում եք, подписываетесь, օգնում եք, որ տարածվի իրա վիդեոները ավելի շատ։ Ինչի համար։ Հաճելի է ձեզ էն, ինչ ինքը ասում է։ Խնդրում եմ, ոչ մեկը մի նայեք, հենց ինքը գալիս է, բլոկ դրեք։ Սա հայերով բլոկ դրեք, հայերի համար է հանում, հայերն էլ բլոկ են դնում և չեն նայում։ Թող նայի Բելլան, թող նայի էն Նարատ էր, ինչ էր, մոնղոլացու աչքերով տղան, Էռնուն թող նայի մեր։ Իրանք հակա վիդեո են հանում իրան, ձեռ են առնում Քյամրամին իրանց վիդեոյով։ Լավ են անում, այ թող իրանք նայեն, մենք էլ Էռնային կնայենք, и подпишемся, և կնայենք, և լայք կդնենք, распространять դրանով, распространяется видео։ Իրանցը распространять կանենք, իրանց էջը առաջ կտանենք, միևնույն է, ամեն ինչին նրանք պատասխանում են։ Ինչի՞ Քյամրամին նայում, ընդհանրապես այդ Քյամրան Ռազմավար։ Ինչի՞ եք իրան նայում։ Թող են մեր երեք, չորս, հինգ բլոգերներ կա, որոնք պատասխանում, մի հատ էլ են սատիրիկ ա, յումորիստ կա տղա, էդ էլ ա պատասխանում, թող իրանք նայեն, այդ չորս հոգին նայեն ամբողջ Հայաստանից, իրանք էլ պատասխանեն։ Օ, եթե ուզում եք իմանաք, այդ Քյամրան Ռազմավարը շատ լավ բան ա անում մեզ համար, այդքան Հայաստանի մասին ոչ մի անգամ չեն խոսացել, այդքան խորը Հայաստանը ոչ մեկ չի ուսումնասիրել, ինչքան այդ Քյամրամի պատճառով ուսումնասիրվում ա, խոսվում ա, դրվում ա, վերցնում ա Հայաստանի մասին, իրա վրա ծիծաղեցնում են, այդքան, չգիտեմ, источникներ են, գրքերից, հին քարտեզներ, ակադեմический источникներով ապացուցում են Հայաստանը։ Այդ, ես այդ մոնղոլացու, լուրջ եմ ասում, այդ մոնղոլացու այնքան Հայաստանի մասին նոր բաներ եմ իմացել, ոչ մի հայ այդքան լավ չգիտի Հայաստանը։ Լավ գովազդում ա ինքը, լավ Հայաստան գովազդում, վատ բան ա ասում, բոլորը հարձակվում են վրան, էդ տենց չի, էս տենց չի, ու մեր Հայաստանը, ոնց ասած, ռեկլամ, գովազդում ա։ Խնդրում եմ, բոլորդ իրան բլոկ դրեք և ոչ մի անգամ մի նայեք իրան։ Նորից եմ կրկնում, ինքը ինչ ասեց, նայեք Էռնայից, Էռնան պատասխանում ա իրան, ձեռ առնում, Բելլայից, Բելլա միշտ մանտրաշ ա թողում նրան, և մի հատ Արամ ինչ-որ կա, յումորիստ, ինքն էլ ձեռ ա առնում։ Նայեք դա, լայքեք, կիսվեք, հետևորդներ թող շատանան, ինչքան շատ եք լայք դնում, ինչքան շատ եք նայում, ինչքան շատ պատպիսչիկներ լինում, այնքան այդ վիդեոները ավելի շատ տեղ ա երևում։ Ինչի՞ եք այդ ամենը Քյամրան Ռազմավարի համար անում։ Իրան էլ շատ շնորհակալություն։ Տենց ոնց ինքն ա Հայաստանը գովազդում, ոչ մեկ չի գովազդում։ Ինչ ասում ա, բերին գալիս են, տենց չի, սենց ա։ Ինչ եք, մի հատ Քյամրան Ռազմավար, 100 հատ մեր բլոգերները։ Խնդրում եմ, խնդրում եմ, բան արեք էս, поделитесь, բոլորը տեսնեն, բոլորը լսեն ու բոլորն էլ բլոկ տան, շատ եմ խնդրում, մի թողեք ամեն արժան չարժան մեր երկրի մասին խոսի։ Շնորհակալություն ու որ կանի։